Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, Նիկոլ Փաշինյանը նշանակվել է վարչապետի պաշտոնում, նախագահ Սարգսյանը նշանակում է արել է հիմք ընդունելով սահմանադրության 149-րդ հոդվածի առաջին մասը։ Արգենտինայի նախագահ Ալբերտո Ֆերնանդեսը շնորհավորական ուղեր ցեղել Նիկոլ Փաշինյանին Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ։ Արգենտինայի նախագահի ուղերձում մասնավորապես ասված է. Ցանկանում եմ հայտնել համոզմունք, որ մոտ ապագայում մենք միասին կկարողանանք հաղթահարել դժվար պատմական մարտահրավերները, որոնք մենք ապրում ենք այսօր։ Վերահաստատում եմ իմ կառավարության պատրաստակամությունը շարունակել ամրապնդել բարեկամության և համագործակցության ավանդական կապերը հիմնված փոխմբռնման և հարգանքի վրա, որոնք միավորում են Արգենտինան և Հայաստանը։ Ղազախստանի նախագահ Քասիմ Ժոմարտ Տոկաևը նույնպես շնորհավորել է ուղերձում, մասնավորապես ասված է. Ձեր հանդեպ ցուցաբերած վստահությունը վառապացույցն է ձեր ընտրած կուրսի լայն աջակցության, որը ուղղված է հասարակության, կայունության, միասնության և ներդաշնակության ապահովմանը, քաղաքացիների բարեկեցության բարձրացմանը և միջազգային ասպարեզում Հայաստանի հեղինակության ամրապնդմանը։ Վստահ եմ, որ պատասխանատու պետական պաշտոնում ձեր հետագա բեղմնավոր աշխատանքը կնպաստի Հայաստանի կայուն զարգացմանը և առաջընթացին, ինչպես նաև երկկողմ և բազմակողմ ձևաչափերով ղազախահայկական հարաբերությունների ընդլայնմանը և խորացմանը։ Վարչապետ նշանակվելու կապակցությամբ Նիկոլ Փաշինյանին շնորհավորել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, որի ուղերձում մասնավորապես ասված է. Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը դուք ստանձնում եք Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության համար բախտորոշ ժամանակաշրջանում։ Հայկական պետականությունը կանգնած է մեծամեծ մարտահրավերների առջև, որոնք հաղթահարել կարող ենք միասնությամբ, համախմբելով բոլոր կարող ուժերը։ Հաջողություն եմ մաղթում ձեզ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում նշված և այլ մեծ մարտահրավերները արժանապատվորեն հաղթահարելու ճանապարհին։ Այսօր իր աշխատանքն է սկսել 8-րդ գումարման ազգային ժողովը։ Ազգային ժողովի նախագահի պաշտոնում քաղաքացիական պայմանագիրը առաջադրել է Ալեն Սիմոնյանի թեկնածությունը, Ընդդիմադիր Հայաստան և Պատիվ ունեմ խմբակցությունների թեկնածումները Հայաստան խմբակցության կալանավորված падգամավորներն են։ Ընդդիմությունը առաջադրել է Մխիթար Զաքարյանի և Արթուր Սարգսյանի թեկնածությունները։ Հիշեցնենք, որ առաջին նիստի օրակարգում ընդգրկված են ազգային ժողովի նախագահի, տեղակալների, հանձնաժողովների ձևավորման վերաբերյալ հարցերը։ Այն վարում է տարիքով ավագ падգամավոր քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Կնյաս Հասանովը։ Մխիթար Զաքարյանի կենսագրությունը ներկայացնելով ուզում եմ արձանագրել, որ նա իր անցած ճանապարհով, իր կենսափորձով ոչ միայն ունակ է ի վիճակի է իրականացնելու անհրաժեշտ ղեկավարումը ազգային ժողովի, այլ նաև հնարավորություն ունի կազմակերպելու ազգային ժողովի աշխատանքները այն ձևով, որպեսզի յուրաքանչյուր падգամավոր և յուրաքանչյուր խմբակցություն ունենա իր լիարժեք իրավունքների իրացման հնարավորությունը։ Արթուր Սարգսյանը եղել է ինքնապաշտպանական ջոկատների, աշխարհազորային ջոկատների կազմակերպիչներից 44-օրյա պատերազմի ընթացքում և դրան հաջորդող ժամանակահատվածում։ Գիտեք, վերջին ընտրությունների արդյունքներից հետո շատ-շատերը դժգոհում էին, ասում էին, ազգի հետ մի բան են չի, եթե ընտրությունների արդյունքները այսպիսին։ Ես ուզում եմ այդ հարցը շտկել։ Ազգի հետ ամեն ինչ նորմալ է։ Ազգը ընտրում է իրեն ներկայացնելու կրված և կրվող տղերքի։ Ալեն Սիմոնյանը մշտապես գտնվել է քաղաքացիական և քաղաքական պայքարի առաջնագծում և մշտապես եղել է քաղաքացիների իրավունքների պաշտպանության դիրքերում կանգնած։ Եվ կա այդպիսին, և վստահ եմ, որ ընտրությունից հետո, ազգային ժողովի նախագահ ընտրվելուց հետո, պարոն Սիմոնյանը շարունակելու է այդ առաքելությունը։ Ընտրվելու պարագայում, որպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ, իմ առաջնային խնդիրներից է լինելու ապահովել ազգային ժողովի, որպես պետության կարևորագույն ինստիտուտի, անխափան գործունեությունը և արդյունավետությունը։ Բազմաթիվ անելիքներ ունենք արտաքին հարաբերությունների ոլորտում։ Իզուր չէ, որ ընտրությունների ժամանակ բոլոր կուսակցությունների նախընտրական քարոզարշավի կարևորագույն ասելիքներից մեկը հենց դա է եղել։ Ազգային ժողովն այդ տեսանկյունից լավագույն հնարավորությունն է բոլորիս համար, և այստեղ նույնպես անելիքներ կան։ Այս ընտրությունների շնորհիվ այժմ դահլիճում կան բազմաթիվ փորձառու գործիչներ,
թե իշխանության, թե ընդդիմության շարքերում։ Ուստի հրամայականը մեկն է՝ միասնաբար ծառայեցնել մեր ուժերը երկրի անվտանգության ապահովման համար, մեր միասնական շահերի սպասարկման համար։ Ընտրվելու պարագայում ես պատրաստ եմ և բաց եմ ձեզանից յուրաքանչյուրի հետ քննարկել ցանկացած հարց ի նպաստ մեր պետության և ժողովրդի։ Ես պատրաստ եմ Ազգային ժողովի նախագահի ընտրության մեկնարկը հայտարարելուց կարճ ժամանակ անց Ազգային ժողովի հաշվիչ հանձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանը տեղեկացրել է, որ քվեարկությունը դադարեցնում են վերսկսելու նպատակով։ Պատճառը քվեաթերթիկում թեկնածուներից մեկի անվան մեջտեղ գտած տարասխալն է։ Ընտրության արդյունքը պարզ կդառնա ավելի ուշ, իսկ քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարը առաջարկել է նիստի ավարտից հետո 18:30-ին ևս մեկ նիստ անցկացնել, մեծամասնությունը կողմ է արտահայտվել։ Գլխավոր դատախազությունը հաղորդագրություն է տարածել, որով անդրադարձել է Ազգային ժողովի առաջին նիստի ընթացքում Հայաստան Դաշինքի ցուցակով Ազգային ժողովի պատգամավոր ընտրված Արթուր Սարգսյանի և Մխիթար Զաքարյանի նկատմամբ քրեական հետապնդման և նախնական կալանքի տակ գտնվելու իրավաչափությանը։ Հաղորդագրության մեջ նշվում են օրենսդրության այն կետերը, որոնց հիման վրա քրեական հետապնդում է իրականացվում Սարգսյանի և Զաքարյանի նկատմամբ։ Հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունները, Հանրապետության նախագահը հրամանագրել է ստորագրել, որոնցով Արշակ Կարապետյանը նշանակվել է պաշտպանության, Նարեկ Մկրտչյանը աշխատանքի և սոցիալական հարցերի, Ռոմանոս Պետրոսյանը շրջակա միջավայրի նախարար։ Մեկ այլ հրամանագրով Սուրեն Պապիկյանը նշանակվել է փոխվարչապետ։ Արցախի պաշտպանության բանակից հայտնում են, որ հուլիսի 31-ին ժամը 11:30-ի սահմաններում զորամասերից մեկի մշտական տեղակայման վայրից 2.5 կիլոմետր հեռավորության վրա հայտնաբերվել է անհայտ հանգամանքներում զորամասը լքած պաշտպանության բանակի զինծառայող 1998 թվականին ծնված Պարքև Նվերի Մարկարյանի դին, կատարվում է քննություն։ Ադրբեջանական դատարանը շինծու մեղադրանքներով հարուցված քրեական գործերով հայ ռազմագերիներ Ալյոշա Խոսրովյանին և Լյուդվիգ Մկրտչյանին դատապարտել է 20-ական տարվա ազատազրկման։ Նրանք մեղադրվում են Արցախյան առաջին պատերազմի ժամանակ ադրբեջանցիներին իբր խոշտանգելու և դաժան վերաբերմունք ցուցաբերելու մեջ։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատար Գագիկ Ջահանգիրյանը ամփոփել է վերջին 3-ից 4 ամսում կատարած աշխատանքը։ Ջահանգիրյանը անդրադարձել է դատական օրենսգրքի լրամշակմանը, թվել ավտոմատ մակագրման համակարգի առավելությունները և թերությունները, խոսել դատարանների շենքային պայմաններից։ Եթե մենք ունենում ենք որևէ թափուր դատավորի հաստիկ և չենք ունենում ցանկ, այդպիսի վիճակ է հիմա քրեական գործեր քննող դատավորների պարագայում, մենք ունենք 6-7 թափուր դատավորի հաստիկ և լավագույն դեպքում, երբ մենք նախաձեռնում ենք այդ թափուր հաստիկների լրացումը, մինչև դատավորի նշանակվելը, տևում է 8 ամիս, առնվազն 8 ամիս, այսինքն այնքան դանդաղաշար, երկարա, չգիտեմ, ժամկետ գործողությունների ցանկ է պահանջում մեր այս սահմանադրական օրենքը, որ այն հարցը, որը պետք է շատ օպերատիվ լուծվի, ամիսներ է տևում, երբեմն նաև հիմա մենք առաջի թափուրը տարի հետո կլրացնենք, և դա խիստ ծանրաբեռնում է մեր դատական համակարգը, գիտեք, որ ինչքան էլ դատավորների հաստիկները ավելացվում են, այսպես աստիճանաբար, բայց դատական համակարգը մնում է գեր ծանրաբեռնված։ 3 կատարվել է 4224 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 137 նոր դեպք։ Ունենք 147 առողջացած և 2 մահվան դեպք։ Կորոնավիրուսային հիվանդության պայսպահին փաստացի բուժում է ստանում 4600 պացիենտ։ Առողջապահության նախարարությունը տեղեկացնում է նաև, որ Հայաստանի Հանրապետությունում շրջանառվում է դելտա շտամը։ Ըստ հաղորդագրության իրականացվել է COVID-19-ի ՊՇՌ դրական արդյունքով պացիենտների նմուշների մոլեկուլյար գենետիկ հետազոտություն։ Նոր վերցված 30 նմուշից 4-ում հայտնաբերվել է բրիտանական շտամը, իսկ 25-ում դելտա շտամը։ Տոկիո 2020 Օլիմպիադայում Հայաստանը այսօր նվաճեց առաջին մեդալը։ Մարմնամարզիկ Արթուր Դավթյանը դարձել է ամառային օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր։ Հենացածկի եզրափակչում Դավթյանը վաստակել է 14.733 միավոր։
Հունահրոմյական ոչի ինբիշ 77 կիլոգրամ քաշային կարգում Հայաստանի ներկայացուցիչ Կարապետ Չալյանը Տոկիոյի Օլիմպիական խաղերի կիսաեզրափակչում 1-6 հաշվով պարտություն է կրել Ղրղստանի ներկայացուցիչից։ Չալյանը չի կարողացել դուրս գալ եզրափակիչ օգոստոսի 3-ին նա կգոտեմարտի բրոնզե մեդալի համար։ Ռիոյի Օլիմպիական խաղերի աշխարհի երակի և Եվրոպայի հնգակի չեմպիոն Արթուր Ալեքսանյանը կպայքարի ամառային Օլիմպիական խաղերի չեմպիոնի կոչման համար։ Նա եզրափակիչ է դուրս եկել այսօր հաղթելով Իրանցի իր մրցակցին։ Իդեպ ավարտից 48 վայրկյան առաջ Արթուր Ալեքսանյանը ոտքի վնասվածք է ստացել, բայց ցուցադրելով կամային ուժեղ հատկություններ հաղթական ավարտին է հասցրել գոտեմարտը։ Եզրափակիչը կկայանա օգոստոսի 3-ին։ Տոկիոյի 2020 Օլիմպիական խաղերի ընթացքում սկանդալ է առաջացել Բելարուսցի թեթև ատլետուհի Կրիստինա Դիմանովսկայայի շուրջ։ Ըստ լրատվամիջոցների 24-ամյա վազորդուհին Instagram-ի իր էջում քննադատել էր Բելարուսի սպորտային ոլորտի պաշտոնյաներին, քանի որ առանց նախապես տեղեկացնելու իրեն ներառել էին փոխանցումավազքի այնպիսի տեսակում, որում նա մասնագիտացված չէ։ Այս գրառումից հետո Դիմանովսկայայի համար տոմս էին գնել և ստիպել, որ նա վերադառնա Բելարուս։ Վազորդուհին, սակայն, դիմել էր ոստիկանություն և օգնություն խնդրել միջազգային Օլիմպիական կոմիտեից։ Ճապոնիայի իշխանությունները հայտարարել են, որ Դիմանովսկայան այժմ ապահով ձեռքերում է։ Նա հումանիտար վիզա է ստացել Լեհաստանից։ Եվրոպայում անտարային հրդեհներ են մոլեգնում։ Իտալիայում գրակը հարյուրավոր մարդկանց ստիպել է լքել իրենց տները։ Հունաստանում էլ անտարային հրդեհների պատճառով մեկնաստյակից ավելի մարդ է հոսպիտալացվել։ Թուրքիայում դրանք մարդկային զոհերի պատճառ են դարձել հանգստավայրերում տարհանումները։ Հարավարևելյան Եվրոպայում սաստիկ շոքեր են, ջերմաստիճանը գերազանցում է ըստ Ցելսիուսի 40 աստիճանը, կրակի տարածմանը նպաստում են նաև ուժգին քամիները։ Եվրամիության տվյալների համաձայն այս տարվա հրդեհների սեզոնը սովորականից շատ ավելի ավերիչ է։ Ըստ մասնագետների, հրդեհների հաճախակիությունը մեծանում է նաև գլոբալ տաքացման պատճառով։ Թուրքիան բախվել է վերջին տասնամյակի ընթացքում ամենաուժգին հրդեհներին, որոնք 8 մարդու կյանք են խլել, այրել են 95,000 հեկտար տարածք։ Հրշեջներին հաջողվել է մարել 100-ից ավելի հրդեհ, սակայն մի քանի խոշոր հրդեհ չի հաջողվում մեկուսացնել։ Թուրքական բազմաթիվ հանգստավայրերից, այդ թվում Անտալիայից, Մարմարիսից, Բոդրումից, տարհանվել են զբոսաշրջիկները և տեղի բնակիչները։ Հարյուրավոր մարդիկ ստիպված են եղել հեռանալ նավերով, քանի որ կրակի պատճառով փակվել են ճանապարհները։ Թուրքիայի նախագահը մեծ քննադատության է արժանացել այն բանից հետո, երբ տեղեկություններ են հայտնվել, որ երկիրը չունի հրշեջ ինքնաթիռներ, չնայած Թուրքիայի տարածքի 1/3-ն անտառապատ է, իսկ հրդեհները բավական հաճախակի են դառնում։ Հրդեհաշիջման աշխատանքներին օգնում է հարևան երկրներից ժամանած ավիացիան։ Հրդեհներից տուժած բնակչության աջակցություն ցույց տալու համար Ռեջեփ Թայիփ Էրդողան նորերս այցելել էր Մանավգատ, որպեսզի տեղում ծանոթանա անտառային հրդեհների հասցրած վնասին։ Իրաջակիցների հետ հանդիպման ավարտին Թուրքիայի նախագահը թեյի փաթեթներ էր նետել հավաքվածների ամբոխի մեջ։ Սոցցանցերում տարածված մեկ այլ տեսանյութում Էրդողանն իր ավտոբուսից թե է նետում անցորդների վրա։ Ահվալ պարբերականի փոխանցմամբ նախագահի նվերներն այդքան էլ լավ չեն ընդունվել սոցցանցերի թուրք օգտատերերի կողմից։ Նրանք սկսել են գրառումներ կատարել հետևյալ հեշթեգով՝ «Վերցրու թեյդ և գնա»։ Թուրքիայի իշխանությունները կասկածներ ունեն, որ երկրում մոլեգնող կրակը միտումնավոր հրդեհման հետևանք է։ Եթե հետաքննությունը դա հաստատի, մեղավորներն ըստ իշխանությունների կպատժվեն ամենայն խստությամբ։ Այս առնչությամբ արդեն կատարվել են մի քանի ձերբակալություններ։ Իտալիայում ևս հրդեհներ են մոլեգնում, առնվազն 5 մարդ վիրավորվել է, շուրջ 800 մարդ հեռացել է տներից։ Տարհանումներ են կատարվել նաև տարբեր հանգստավայրերից։ Ըստ հրշեջ ծառայության, շաբաթ և կիրակի օրերին հրդեհի ավելի քան 800 օջախ է արձանագրվել, այդ թվում Սիցիլիայում, Լացիոյում, Կամպանիայում։ Սիցիլիայի Կատանիա քաղաքում մարդիկ ստիպված են եղել լքել տները, տեղի օդանավակայանը ժամանակավորապես փակվել է։ Հունաստանում էլ հրդեհների պատճառով 5 գյուղից տարհանվել են բնակիչները, 15 մարդ հոսպիտալացվել է այրվածքներով և շնչառական խնդիրներով, ավերվել են տներ։ Առաջիկա օրերին ըստ կանխատեսումների Հունաստանի մեծ մասում օդի ջերմաստիճանը կգերազանցի ըստ Ցելսիուսի 44 աստիճանը։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Այս ժամին այսքանը, կհանդիպենք ժամը 20-ին։
օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։